Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված Արցախյան բնակավայրերի բնակիչների համար պետությունը փոխհատուցման ծրագիր է իրականացնում։ Ծրագրի շարժու են հանդիսանում Արցախում գտնվող այն քաղաքացիները, որոնք տարհանված են կամ որոնց անշարժ գույքը պատերազմի պատճառած ավերածությունների հետևանքով դարձել է ոչ պիտանի։ Ստեփանակերտում կնքվել է մոտ 2000 պայմանագիր, իսկ շրջաններում, ինքնատունը Ասկերանում, Մարտունիում եւ Մարտակերտում, Ասկերանում 200-ից ավել, Մարտունիում 100-ի մոտ եւ Մարտակերտում 150-ի մոտ։ Մենք նկատել ենք նվազում, այսինքն սովորաբար ոչ թե մենք ենք բնակարանը գտնում, այլ այդ ժամանակավոր կացարան փնտրողը արդեն գտել է եւ վարչատուի հետ միասին գալիս են, ուղղակի մենք փաստաթղթավորում ենք։ Վերջին շրջանում դիմողների թիվը նվազում է։ Հիմնական պատճառը վարձակալությամբ տրվող բնակարանների սահմանափակ թիվն է։ Արդեն գրանցված շահառուներին գումարների փոխանցումներն էլ որոշ դեպքերում ուշացումներով է կատարվում։ Փոխնախարարը բնակարանը վարձակալությամբ հանձնողներին հորդորում է խնդիրը հենց պետության հետ կարգավորել։ Պայմանագրի կողմը պետությունն է, իդեմս տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, և ես հորդորում եմ այդ վարձատուներին, այդ վարձավճարի վճարման որևէ կամ որևէ խնդրի հետ կապված դիմել իր պայմանագրի մյուս կողմին, այն է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին, և նույն կերպ էլ հորդորում եմ բնակարաններում ապրողներին այդ նման պահանջների պարագայում խնդրել վարձատուին դիմել մեր նախարարությունը։ Վարձավճարների փոխհատուցման ծրագրում ուշացումները երկու հիմնական պատճառ ունեն. ծրագրի ֆինանսավորումը և դրա տեխնիկական սպասարկումը։ Ֆինանսավորման հետ կապված խնդիրներն արդեն լուծված են, իսկ տեխնիկական խնդիրների լուծումը ընթացքի մեջ է։ Այո, պետք է խոստովանենք, որ իրոք ուշացումներ կան, հիմա արդեն կարողանում ենք ժամանակագրական կարգով ըստ պայմանագրերի կնքման հերթականության դրանք հնարավորինս արագ վճարել։ Որոշ աշխատանքներ այդքան էլ լավ չեն կազմակերպել, ու այդ խոչընդոտները փորձում ենք հաղթահարել, ու վստահեցնում եմ, որ այս փաստորեն ուշացվում է հենց այդ առաջին ամիսը, դրանից հետո այդ ամենամսյա վճարումները կլինեն ժամանակի։ Ներկայումս տեխնիկական խնդիրները կարգավորվում են, փոխանցումները կարվեն փուլ առ փուլ։ Մենք մինչև այսօր արդեն վճարել ենք մինչև դեկտեմբերի 19-ը կնքված պայմանագրերը, այս շաբաթ, այսինքն վաղը ամբողջ դեկտեմբերը կծածկենք, իսկ այս շաբաթ նաև հունվարը, այսինքն հունվար ամսում կնքված այն պայմանագրերը, որոնց ժամկետը արդեն մոտ է կամ լրացել է։ Այսինքն այդ ոնց որ փորձում եմ կանխել բնակիչների այդ մտահոգությունները, թե արդյոք կվճարվի, երբ կվճարվի, ժամկետները այդպիսին են։ Պայմանավորվածություն կա, որ ծրագրում ընդգրկված բնակարանները, որոնց վարձակալության համար վճարելու է պետությունը, վարձակալության տրվեն պետական աջակցության սահմանված չափից ոչ բարձր գնով, սակայն ինչպես դա, այնպես էլ կոնկրետ շահառուի, կոնկրետ հասցեին բնակվելու փաստը վերահսկելու լիարժեք մեխանիզմներ չկան, ապավինում են շահառուների և սեփականատերերի բարեխղճությանը։ Դիանա Սարգսյան, Մերուժան Հայրապետյան, օր։